Հայաստանում մարդկանց կյանքը վերածվել է դժողքի։ Աղետալի վիճակ է տիրում Երևանի Կորեայի ձոր կոչվող թաղամասում, որի բնակիչների խնդիրները շատ հին են։ Բնակիչների մեծ մասը դեռ խորթային տարիներից ապրում է առանց համապատասխան կոյուղու համակարգի։ Եղածը չի բավականացնում, արդյունքում ամռանը գորշահոտն է տանջում, ձմռանը կոյուղաջրերը սարսադաշտի են վերածվում։ 45 տարի այստեղի բնակիչ եմ, շատ խնդիրներ կա անլուծելի։ Այս ջրերը կոյուղաջրերն են, կեղտոտ կանալիզացիայի ջրերն են, երեխեք ամբողջ օրը մեջը, լուսավորություն չկա, ասֆալտը դե կիսատ, պռատ, լրիվ արված չի։ Կոյուղը շատ վատ է, կոյուղը այ մի քանի երկու օր առաջ ամեն շաբաթվա վերջում գալիս են, նորոգում գնում են, կոյուղ չկա բաբշե, ամեն մեկ իր համար մի քանի խողովա կա դրե, մեկը բարակա, մեկը հաստա, մեկը լրվում է ու տենց փչանում է, կոյուղ չկա։ Այդ կոյուղի, էսի կոյուղի սարուսնը, ավտոները գալիս են, չեն կարում բարձրանալ մի քիչ տեղը, նից ջուր բարձրանում է, գալիս է ծառում է։ Կորայի ձոր տա Գյումրի գծի կառուցման ժամանակ, ուրեմն ավտոները երբ որ վթարվում էին, ստեղ բերում են ռմոնտի, ասենք վերանորոգման, իմանար, ուրեմն այդ ժամանակ գալիս գնում էին վարորդներ, վարորդներից մեկը եկավ, տեսավ, հա, ես ինչքան մեքենա կա, 21 մեքենա, շարված էր կողք կողքի, եվ ասեց Կորեայի ջարդն այս ինչ է, ու դա մնացել է Կորեայի ձոր։ Համ դժվար է սեփականը շնորում, համ էլ գրանցվել նախնդ, հետո ստեղ ոչ մեկն էլ իր տան վրա գրանցված չի, ընդհանուր, տարածքի վրա է։ Բնակիչների այս խնդիրը առկա է արդեն մի քանի տասնամյակ, ընդ որում նաև Երևանի մյուս հատվածներում մինչ օրս համակարգային լուծում չի գտնվել։ Արդյունքում Կորեայի ձորում սեփական տների գերակշռող մասը առանձին հասցե չունի, մոտ 300 մարդ օրինակ գրանցված է միևնույն հասցեում, շրջանցիկ թունելում։ Կորեայի ձորի բնակիչները տասնամյակներով չլուծվող խնդիրները կապում են թաղամասի անվան հետ, բողոքում են, կարծես այլ հանրապետությունում են ապրում, նրանց միակ ցանկությունը խնդրի շուտափույթ լուծումն է։